Չիվա գյուղում ենք գտնվում։ Ուրա քերի։ Եկել ենք Հրանտ քերին, շնորհավորանքներ հասցնենք։ Ես նման ռիսկու տակ եմ կանգնել։ Ալայի կողմից։ Ինչ ես տենց էլ ես, էն չես տենց լուրջ ղեմք ընդունել։ Ճիշտ գործ ես բռնել։ Մեսրոպ Մաշտոցը ուրիշ գործ արեց, Կաթողիկոսները ուրիշ գործ արեցին, հայրենիքը դավաճանողները ուրիշ գործ արեցին, հայրենիքի սիրողները ուրիշ գործ արեցին, բայց քո գործը ուրիշ է։ Այս էլ փեսի տերն է։ Դոլման հրաշք էր։ Պիտի գոնե մի հատ դոլմայի նման յուղոտ լայք ես։ Ընկերներ, Չիվա գյուղում ենք գտնվում, որտեղ սպիտակ Նիվայով անուշ աղբերները որոշեցին մեզ տանտեղը ցույց տան, այն տանտեղը, որը որ մեզ հետաքրքիր է այս պահին։ Եկել ենք Հրանտ քերին, շնորհավորանքներ հասցնենք Ալայի կողմից։ Այս անգամ Ալան է որոշել քերին շոկոլադ հյուրասիրի իր ծննդյան օրը։ Ահա, շատ լավ կազմակերպեցին։ Անուշ աղբեր, շնորհակալ եմ, ապրիս։ Ահա, մենք գնում ենք հիմա Հրանտ քեռիես տունը, որտեղ մեզ սպասում է Դավիթը։ Ահա Դավիթը, տեսեք, Դավիթը մեզ է սպասում իր դինամիկով։ Պետք է շատ ուժեղ տեղը տեղին անակնկալ կազմակերպենք, ինչպես Ալան է սիրում ասել, ցիվիլ անակնկալ։ Հիմա բանը դրած է սաղ, մոմ, սալյուտ, լավ տրամադրություն, ցիվիլ վիճակ, անուշ աղբեր վիճակ, գնացինք անակնկալն անենք։ Ուրեմն Ալան մաղթում է, այնքան շատ է սիրում քեռին, այնքան լավ քեռի է, որ բոլորին մաղթում է, որ բոլորը ունենան իր Հրանտ քեռիի նման քեռի։ Ես համաձայնվում եմ ու գնում եմ առաջ լուռ, հանգիստ, բայց վստահ։ Վստահ ենք գնում։ Գնում ենք Հրանտ քեռիին, ասենք ծնունդդ շնորհավոր, աղբեր ջան։ Այս խորովածը նոր է քաշե։ Հա, բա ոնց։ Բա բանն ուր է, աղբեր, դինամիկը, դինամիկի պայման են կապե։ Ներսն է։ Ներսն է։ Դե քեռի երգը դնես, հա։ Շուտ են դե, հիմա տեմ կա շուտ տենան։ Որ դեն, ձախ ովի։ Ձեն։ Ախ տարիներ իմ անմոռաց, որքան արթուն ժամեր ապրած։ Ուրա քեռի։ Ուրա քեռի, քեռին ուրա։ Քեռի, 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 քեռի։ Ծնունդդ շնորհավոր։ Ոնց ես ապրում, քանի օր է չեմ համբուրել, քեզ չեմ գրկում, թե փոշմանել ես սիրելիս։ Ինչ ես տենց լուրջ ղեմք ընդունել։ Ծնունդդ ա, ուրախացի, ժպտակ, եկել ենք քեզ շնորհավորենք։ Այնի։ Ձենը, ձեն իջացրեք, ձեն իջացրեք, ձեն իջացնում ենք, ծափերը պահում ենք, հա։ Քեռի, ծնունդդ շնորհավոր, այն ինչ ես տենց էլ, գիտես քեզ ինչքան շատ են սիրում։ Դե հիմա անակնկալներ է, այսօր ամբողջ օրը անակնկալ։ Բա, բայց շատ են քեզ սիրում դրանից է, շատ-շատ են սիրում։ Հիմա հələ ինձ ասա, ում կողմից կլինի, դու շատ եդյաններ ունես, եդյանուհիներ։ Կողմից կլինի։ Իմ Ալինայի կողմից։ Ալինա, Ալինա, Ալա։ Ալա։ Հա, հա, Ալլայի կողմից է, Ալլայի կողմից է, շատ է քեզ սիրում ու ինքը համայն աշխարհին հայտարարում է, որ բոլորը քո նման քեռի ունենան։ Կտանա մի պաչիկ, ախ տարիներ իմ անմոռաց, որքան արթուն ժամեր ապրած, մի նամակ ինձ Դա քաղցր տալի, շոկոլադ տալի, բայց այս անգամ Ալլան է քեռին տալի այդ շոկոլադ։ Վերցրու։ Տորտը վերցրու։ Չէ, դու վեր, դու վեր։ Դու չես վերցրու, հա։ Դե հարգանքներս, հա։ Շատ ռիսկ է ասիլ այդ պահը։ Քեզ նման ռիսկու տակ է կանգնել։ Կանգնի։ Կայնում եմ, կայսաղին բարևեմ։ Չէ, չեմ փախնի, արխային։ Հեսա վերջում էլի ձեռս կտամ, իրար ձիգ կբռնենք, որ չփախնեմ հանկարծ։ Անժե։ Դե ուրա։ Կանգնի, չես։ Բայց ես բռնի, հա, վсё։ Ախպեր, բանա, էլի։ Քիչ, շատ քիչ։ 16 մետր էս տնից մեր տունը հեռու է, նախ դի քեզ ենք տեսնում տելևիզոր։ Հա։ Ընտանիքը նստած։ Ա, իմ հետևորդների հետ գործ ունեմ։ Դե վсё, ուրեմ կարաս թողես, չեմ փախնի։ Ստեփան, դու ինձ համար մի մարդ ես, փես ես։ Փես է տա։ Աները տա։ Հա։ Ստեփան, հանրապետության մեջ դու այն մարդն ես, որ առաջիկայում եթե որ ընտրություն լինի, դիր անցնելու է։ Հաջողություն։ Ապա գորգոր բաներ ասիր, կընկնեն հետևից ես KGB-ով։ Գալիս ենք, դավայ, հաջողություն, Ստեփան, ճիշտ գործ ես բռնել։ Մեսրոպ Մաշտոցը ուրիշ գործ արեց, կաթողիկոսները ուրիշ գործ արեցին, Հայրենիքը դավաճանողները ուրիշ գործ արեցին, հայրենիքի սիրողները ուրիշ գործ արեցին, բայց քո գործը ուրիշ է։ Հա, այ ապրես, ես էլ մտածիմ ուզում ես համեմատես արդեն բան է ելում։ Կաթի, կաթի, Բոլորս էլ, բոլորս էլ հետևում Քերի դե քո ծնունդն էլ շնորհավոր ելնի։ Կարևորը Աղջիկ ունես քեզ։ Հա։ Այս ձևի փեսի տերել ես։ Հա, բոյ։ Էդ ինչ ես արել, սաղ Յաներից գոհ են։ Հա, սա իմն է։ Հա։ Դե, ընձի ներող կլեք, չէ, որ չխմեմ։ Լավ, մենք մի կում սենց, այսպես անեմ, նայ։ Գնում եք Վերնաշեն։ Մոտիկ տեղ ալի տանեմ ես քեզ։ Դե ես իմ ավտոյով եմ։ Ես ես կտանեմ։ Դորման հրաշք էր, դորման շատ լավն է։ Տեսակ քեռին, տեսակ իմ հետևորդին, տեսակ լավագույն փեսային և աներին։ Բա։ Այսքանը, որ նայում ես, պիտի գոնե մի հատ դոլմայի նման յուղոտ լայքես ու տարածես։ Մենք գտնվում ենք երեկոյան Չիվայում, Չիվան գյուղ է Վայոց ձորում, կարելի ասել Երևանից գալուց, կարելի է չէ, հենց այդպես էլ կա, երկրորդ գյուղը, ձախի վրա, սենց կճուճներով գյուղի մուտքն է, էլի, շատ սիրուն տարբերվող մուտք ունի այս գյուղը։ Ես էլ հիմա բերանիցս ջրերը գնալով խոսում եմ ու լավ ամեն ինչ։ Ես գործարկեցի շարժիչը, Վարդան, նստի, կներես, որ քեզ դոլմա չվերցրեցի։ Դրա համար ես ձգել։ Մի քիչ չէ, ամոթ կլներ, էլի, հա։ Մենք էլ ամոթով ենք, ախպեր։ Եթե ուզում ես տրամադրությունդ ուղղվի լավ հուն,